Ես չեմ սիրում վատ խոսակցությունների միջոցով ուշադրության կենտրոնում լինել։ Ամենահեշտ բանն է։ Այո, համաձայն եմ։ Մարդիկ այսօր հաղորդում են նկարում, հաղորդման կեսը հայհոյանքներ են անում, իբր թե են որ բան։ Բայց եկեք չմոռանանք, որ մենք այն սերունդն ենք, որ երբ որ ռեստորանում կամ սրճարանում մենք նստած էինք աղջկա հետ, մեկը հեռվից հայհոյանք էր տալիս, մենք ասում էինք՝ «Բրատ, մի արա»։ Ինքն էլ ասում էր՝ «Կներեք»։ Այո։ Մենք, ես չեմ ուզում ասեմ մենք պապակաման, չէ, բայց կան բաներ, որոնք որ միևնույնն է, մերն է, եւ ես ահա որ շատ սիրում եմ մեր այդ հայկական բնավորություն։ Ես կարոտել եմ մեր հինգ յարդու տղեքին։ Համաձայն եմ, կարոտել։ Լուրջ եմ ասում, չէ, որ մի հատ ամեն մեկի ականջը մի քիչ պետքա ձգվի, էլի։ Բանը, մի քիչ թույլ թողեք ձեզ, չի կարելի։ Կամ հակառակը շատ եք թուլացել, մի հատ ձգվեք, չգիտեմ։ Մենք այսօր եթերում հենց հիմա կարամ նես բան անեմ, որ վաղը մյուս օր լիքը բան մարդ նայի, բայց ես չեմ ուզում դա, որտեւ իմ երեխեն ա նայում սա։